Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այստեղ լրագրողները բոլոր վստահ են, շատ եք այցելել, շատ եք տեսել, շատ եք խոսել, դժվարություններին եք ծանոթ, ամեն ինչին ծանոթ եք եղել, բայց մի բան, որ պատիվ են ունեցել սահմանապահ կոչվելու, դա ոչ ոք չի կարող սակարկել կամ առարկել կամ վերապահում ունենալ։ Եվ հիմա ժամնը բոլոր վայրերում գտնվող մեր հայրենակիցներին եմ ասում, իմ անձնական ծանոթներին եմ ասում, իմ պսակած զույգերին, մկրտած մարդկանց, հոգևոր խնամք տածած բոլոր մարդկանց, նրանց հետ ում հետ ճանապարհ եմ անցել, բոլորի հետ, բոլորի, էլի եմ կրկնելու, նախկին, ներկա զինվորականներ, բժիշկներ, իրավաբաններ, մշակույթի գործիչներ, լալահարաշ դեմքով մտավորականներ, խորը խոհափիլիսոփայությամբ, այսպես ծանր արտահայտվող կմկմացող բառերով արվեստագետներ, ձեզ եմ ասում բոլորի, ուսուցիչներ, հատկապես ձեզ, դասախոսներ ձեզ, կրթական օջախներ ձեզ, բուհեր ձեզ, դպրոցներ ձեզ, հատկապես բուհական հաստատությունները, կոնսերվատորիան, որտեղ ես դասավանդում եմ, ձեր ձայնը բարձացրեք, խոսեք ճշմարտության մասին, այս ժողովուրդը ձեզ պահել է 30 տարի պատվով, չեք կարող այսօր ուրանալ, չեք կարող ուրանալ այսօր, պետք է ընդվզեք բոլոր տեղերում, բոլոր միջոցներով, օրինական անշուշտ, բոլոր ստեղծագործ միջոցներով արտահայտեք ձեր ընդվզումը, կամ էլ մի արտահայտեք ձեր ընդվզումը, արտահայտեք ձեր կողմ լինելը, արտահայտեք, բավական եմ, այս բառը շատ եմ սիրում, խխունջացած մի ապրեք, ամեն օր տուն գնալուց մտածեք, մտածեք ձեր խղճի ինքնասիրության և ձեր ինքնության մասին, մտածեք, որ երեխեք այստեղ, գիշեր ցերեք ձեզ համար, ձեզ համար, հենց ձեզ համար, արցունքախառը կանգնած են, սա կիրանցի խնդիրը չի, որ այդ երեխեք ընդ, իրենք կարող են հանգիստ վեր կենալ, գնալ ուրիշ տեղ ապրել, սա Հայաստանի Հանրապետության և Հայոց պետականության վճռորոշ ժամն է, և իլուր բոլոր հուդաների, գնացեք սիրելի լրագրողներ, այս բոլոր ժողովրդին հարցրեք, իրենք պրոռուսական պրոյեկտ են, էլ չգիտեմ ինչական անուն ուզում եք դրեք, գործիք են, գործակալ են, թե ինչ են, թե պարզ ուզում են ապրել իրենց տանը խաղաղ ու հանգիստ, արժանապատիվ և իրենց հաղթանակով, գնացեք հարցրեք բոլորին, և չփորձեք, այո, հոգևորականությունը իմ պարագան լինի, իմ հոգևոր եղբայրների պարագան լինի, վեհապար հայրապետի օրհնությունն ու գլխավորությամբ լինի, պաշտպանում է իր ժողովրդի շահերը, դժբախտաբար իր սեփական կառավարությունից ու պետությունից, երեք էլ միջադեպելը տեղի ունեցել, զինվորականները հուզված երևի թե իրենց հուզական վիճակում հայտնվել են, տեղի պայմանագրային ծառայողներն են, այս տեղի հող ու ջրի մարդիկ են, այդ մարդիկ հող ու ջրի մարդիկ են, այդ հուզականության մեջ ինչքան կամք պիտի ունենային, որ ինչ-որ ձևով չարտահայտվեին, արտահայտել են, համազգեստով են արտահայտել, և այսօր նույնիսկ ասում են, որ զղջացել են դրա համար, զղջացել են, ես դա զղջում չեմ համարում, ես դա համարում եմ անդրադարձ, այո, պետք չի, որ զինվորականությունը, որը կոչված է Հայոց սահմանը պահպանելու և պաշտպանելու, իրենց բնութագրմամբ քաղաքական պրոցեսների մասնակցությունը, պետք չի նաև երեխաները մասնակցեն քաղաքական պրոցեսների, բայց երեխաները հիմա քաղաքական պրոցեսի են մասնակցում, այդ կանայք քաղաքական պրոցեսի են մասնակցում, որոնք ձեռքերը բռնած կանգնած են հենց հիմա ականազերծողների դիմաց, դա էլ է քաղաքական պրոցես, այսքան ժողովուրդ աչից ու ձախից եկած քաղաքական պրոցեսների են մասնակցում, ոչ, ճշմարտության դատին են մասնակցում, և այդ տղաներն են հուզված լինելով, հուզական վիճակով, իրենց հող ու ջրի, իրենց ժողովրդի փոքրի մեծի կնոջ տեսնելով, ինչ որ կերպով փորձել են իրենց ներկայություն ունենալ այցելելով, և սա բնութագրել մասնակցել են, չեն մասնակցել, հայ հավարը, հայտարարությունը, պաշտպանության նախարարությունը կարծես միայն հայտարարությունների բան լինի, կետ լինի, ուրիշ ոչինչ բան անելու,
Եվ հետևաբար նորից եմ կրկնում ու ասում, այդ տղաների մասնակցությունը մենք ընդունում ենք հետևյալ կերպով, որպես հուզական արտահայտություն ու դրսևորում, եւ որևէ ձևով իրենք որևէ կերպով քրեական կամ այլ պատասխանատվության ենթակա չեն կարող լինել։ Եվ միևնույն ժամանակ էլ իրենց էլ եմ դիմում եւ իրենց նման հազարավորների, տասնյակ հազարավորներ, նրանց միջից այնքան մարդիկ կան տարբեր աստիճանի սպայական, որ գալիս են, խոսում են եւ դիմում են մեզ։ Խոսում են, անընդունելի են համարում այն, ինչ տեղի է ունենում։ Եվ ձեզ խնդրում եմ եւ հորդորում եմ ասելով, որ ոչ թե ռեակցիա տվեք եղած հրահանգներին, հրամաններին կամ իրադարձություններին, այլ պարզապես կանխեք ձեր կեցվածքով ու վարքով, որպեսզի անօրինական հրամաններ չլինեն։ Ձեր կեցվածքով ու վարքով կանխեք, սիրելի զինվորականներ, սիրելի ոստիկաններ, ոստիկանական զորքեր, սիրելի ծառայողներ, ուսադիր գրող մարդիկ, այսքանն եմ ուզում ասել եւ նաեւ մեր շնորհակալությունը հայտնել բոլորին, ովքեր եւ գրել են եւ հեռաձայնել են եւ ներկա են եղել այդ ժողովրդին աջակցություն հայտնելով ամբողջությամբ։ Աստված օրհնի մեր ճանապարհը ճիշտը, ճշմարիտը, եւ ինչպես ասել եմ, ճշմարտությունը պետք է հաղթանա։